Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ 2021 թվականի նոյեմբերի 26-ին Էդվարդ Հովանիսյանը նշանակվեց Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետ, ստանձնելով հայրենի մարզի ղեկավարումը։ Գրավոր ընթացակարգով Արմավիրի մարզպետի պաշտոնում նշանակել ենք մեր գործընկեր Էդվարդ Հովանիսյանին, ով այս տարի մինչև ամռանը Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահներ, պան Հովանեսյան, շնորհավորում ենք ձեզ նշանակման առիթով և հաջողություններ ենք մաղթում, եթե ունեք որևէ բան ասելու, խնդրեմ համեցեք։ Մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, իրականում մարզային տարածքային արդյունավետ կառավարումը մեր երկրի տնտեսության զարգացման առասարակ պետականաշինության ոլորտի առանցքային ուղություններից է և այդպիսի հնարավորության ընձեռման համար պարոն վարչապետ, շնորհակալ եմ։ Պաշտոնավարման 100 օրվա շրջանակում մարզպետարանի, մարզային տարբեր հաստատությունների պատասխանատուների և անձնակազմերի հետ ունեցած հանդիպումների ժամանակ հստակ ձևակերպելով ոլորտային անելիքները և դրանց հասնելուն ուղված ճանապարհային քարտեզը Էդվարդ Հովանիսյանն ընդգծել է։ Արմավիրի մարզը մեր մեծ ընտանիքն է, մեր ընդհանրական պատասխանատվությունը, որից չպետք է խուսափենք, այլ արդյունավետ համագործակցությամբ անենք հնարավոր ու անհնար ամեն բան մեր տունը շենացնելու և ընթացիկ խնդիրների լուծումից երկարաժամկետ ծրագրերի կազմանն ու իրագործմանն անցնելու համար։ Մարզպետը պաշտոնավարման կարճ ժամանակահատվածում կայուն հիմքերը նախապատրաստել մարզի զարգացման իր տեսլականը կյանքի կոչելու համար։ Այս գործընթացում կարևոր բաղադրիչ է հանդիսացել 2021 թվականի դեկտեմբերի 5-ին մարզում տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, որով հանրապետությունում իրականացվող վարչատարածքային բարեփոխումների շրջանակում Արմավիրի մարզում հաջողությամբ ավարտվեց համայնքների միավորման գործընթացը։ Մեծապես կարևորելով մարզի սոցիալ-տնտեսական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն և այլ բնույթի ծրագրերի նշանակությունը և արդյունավետ իրականացումը, Էդվարդ Հովանիսյանը պաշտոնավարումից օրեր անց սկսել է համայնքային շրջայցերը ծանոթանալու 2021 թվականին հաստատված և ընթացքի մեջ գտնվող ծրագրերին։ Հիմնականում աշխատանքների ընթացքը բավականին ակտիվ է ընթացել հաշվետու տարվա ընթացքում, կան որոշակի խնդիրներ, որոշակի կիսատ հարցեր, որոնք այս պահին դեռևս ընթացքի մեջ են։ Համայնքային այցելությունների ընթացքում հանդիպելով համայնքային իշխանության և շինարարական կազմակերպությունների պատասխանատուների հետ մարզպետը հորդորել է վերջիններիս ամենայն լրջությամբ հետևել շինարարական աշխատանքների որակին և դրանք ավարտին հասցնել սահմանված ժամկետներում, միաժամանակ վստահեցնելով, որ շինհրապարակներ իր այցերը պարբերական բնույթ են կրելու և պայմանագրով նախատեսված աշխատանքների ցանկացած բացթողում անցանկալի հետևանք է ունենալու։ Համայնքներում շրջելը, բնակիչների հոգսերը լսելը հնարավորություն են տվել մարզպետին կարճ ժամանակահատվածում ծանոթանալ ու կողմնորոշվել խնդիրների լուծման առաջնահերթության հարցում։ Մարզպետի անմիջական վերահսկողությամբ կառավարության գործնեության ծրագրով սահմանված առաջնահերթությունների հիման վրա կազմվել և լիազոր մարմին է ներկայացվել 2022 թվականի պետություն համայնք համաֆինանսավորման սուբվենցիոն ծրագրերը։ թվականի ընթացքում Արմավիրի մարզի 7 միավորված և եզդիաբնակ Ֆերիկ համայնքից ստացվել է 75 բնակավայրերին առնչվող 134 ծրագրային հայտ։ Էդվարդ Հովանիսյանի գլխավորությամբ մարզպետարանում դրանց քննարկման, ծրագրերի համադրման և ոլորտային տեսանկյունից միավորման արդյունքում կառավարության համապատասխան որոշմամբ սահմանված ժամկետում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն է ներկայացվել 45 սուբվենցիոն հայտ և տեխնիկական բնութագիր շուրջ 6 միլիարդ 132 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։ Արցացվել են մի շարք ոլորտների
պետության մասնակցության չափաբաժինները, օրինակ մանկապարտեզների մասով, ռոկման, ջրամատակարարման, ջրահեռացման, համակարգերի կառուցման մասով, ասֆալտապատման մասով, մասնավորապես մանկապարտեզների ծրագրով, վերանորոգում, նորոգում ծրագրով պետության ֆինանսավորման չափաբաժինը հասցել է մինչև 70-ից 80%-ի. Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին 2021 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունված օրենքով հաստատվել են նաև Արմավիրի մարզում նախատեսված ոլորտային ծրագրերը, որոնք մասնավորապես կնպաստեն գյուղատնտեսական խնդիրների մեղմանը, առողջապահական, կրթական, մարզական և ճանապարհային ենթակառուցվածքների բարելավմանն ու զարգացմանը։ Հարկ է նշել, որ գյուղատնտեսության ոլորտում հաշվետու տարում պետական բյուջեյով և այլ աղբյուրներով նախատեսվող ծրագրերի արդյունքում զգալիորեն կնվազեն ոռոգման ջրի կորուստները, կբարելավի ոռոգման ջրամատակարարումը, որն էլ իր հերթին կբերի չմշակվող հողատարածքների կրճատմանն ու գյուղատնտեսության արդյունավետության բարձրացմանը։ Խոսքն այստեղ շուրջ 23,000 շահառու հանդիսացող գյուղացիական տնտեսության և 10,500 հեկտար հողատարածքի ոռոգման բարելավման մասին է։ Մարզի ղեկավարը բարեկարգ ճանապարհներ ունենալը կարևորություն է համարում։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից հաստատվել է միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհների մոտ 23 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքների ծրագիրը։ Միջհամայնքային նշանակության շուրջ 15 կիլոմետր ճանապարհահատված էլ կհիմնանորոգվի սուբվենցիոն ծրագրի շրջանակում։ Մարզպետի ուշադրության ներքո Արևիկում այժմ ընթանում են պետական բյուջեի ֆինանսավորմամբ 2021 թվականին մոդուլային տիպի մսուր մանկապարտեզների կառուցման ծրագրով մեկնարկած աշխատանքները։ Այգևան, Գետաշեն, Նորավան, Փշատավան և Լենուղի բնակավայրերում էլ նույն ծրագրի շրջանակում 2022 թվականի համար արդեն գումար է նախատեսված աշխատանքների նախագծի տեղակապման և փորձաքննության համար։ Կրթության ոլորտում կարևորելով օրինական և անսխալ գործելաոճը պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով մարզպետին վերապահված լիազորությունների շրջանակում Էդվարդ Հովանիսյանի համապատասխան որոշմամբ ստեղծված աշխատանքային խումբը շարունակում է մշտադիտարկում իրականացնել մարզպետարանի ենթակայությամբ գործող դպրոցներում։ Աշխատանքային խումբը մասնավորապես ուսումնասիրում է ուսումնական գործընթացի պատշաճ կազմակերպման ընթացքն ու պարտադիր գործածությամբ հաստատխտերի վարման ընթացակարգը, ինչպես նաև աշակերտների առաջադիմության ու կրթության որակի ապահովումը։ Համագործակցելով ոլորտի գործընկերների հետ մարզպետը քայլեր է ձեռնարկել մարզի հանրակրթական ուսումնական հաստատություններում ինժեներական լաբորատորիաների ցանցի ընդլայնման ուղղությամբ։ Մարզպետարանի կողմից իրականացված կարիքների գնահատման արդյունքում առանձնացվել են դպրոցներ, որտեղ կարիք կա նման լաբորատորիաների ներդրման։ Մարզպետի խոսքով ոլորտի գործընկերների հետ նախնական քննարկման արդյունքում պայմանավորվածություն է ձեռք բերվել անհրաժեշտ միջոցներ և հովանավորներ գտնելու շուրջ։ Նա վստահեցրել է, որ ժամանակի ընթացքում ինժեներական լաբորատորիա ունեցող դպրոցների թիվը մարզում ավելանալու է, իսկ գործընթացը շարունակական բնույթ է կրելու։ Բավականին ակտիվ է մարզային դպրոցների կյանքում լաբորատորիաների հիմնման գործընթացը, և ինչպես նշեցի, այն շարունակական երևույթ է։ Մենք նույնպես մեծ ուշադրություն ենք դարձնում այդ հանգամանքի վրա, և կարծում եմ, հուսով եմ, ավելի ճիշտ, որ մեզ կհաջողվի շարունակական դարձնել և ավելացնել դպրոցների քանակը լաբորատորիաներ ունեցող։ Շրջայցեր ունենալով մարզպետարանի ենթակայությամբ գործող բուժ հաստատություններում մարզպետն ամբողջությամբ ծանոթացել է ընդհանուր աշխատանքային պայմաններին, մատուցվող ծառայություններին, իրականացված և նախատեսվող ծրագրերին, իսկ արդեն բուժանձնակազմերի հետ հանդիպումների ընթացքում քննարկել է առաջնային կարևորության մի շարք հարցեր, ձեռք են բերվել դրանց լուծման ուղղված պայմանավորվածություններ։ Արդեն իսկ ընդունված կառավարության որոշում երկու բժշկական հաստատությունների միավորման մասին, վերակառուցման մասին մենք արդեն իսկ հանրայնացրել ենք այդ տեղեկատվությունը, նախահաշվային արժեքը կազմում է 1
միլիարդ 468 միլիոն դրամ։ Մարզային կրթական, առողջապահական, մշակութային, սպորտային հաստատությունների բարեկարգման և ենթակառուցվածքների զարգացման ուղված հարցերը շարունակելու են մնալ մարզպետի օրակարգում։ Մարզի ղեկավարի կողմից առանձնակի ուշադրության են արժանացել հանուն հայրենիքի պաշտպանության զոհվածների ընտանիքների անդամները, սոցիալապես անապահով ընտանիքներն ու միայնակ թոշակառուները։ Վերջիններս ընդգրկվել են մարզպետարանի կողմից իրականացվող սոցիալական աջակցության ծրագրերում՝ տարաբնույթ միջոցառումների մասնակից դարձել։ Աշխատանքային հաջողությունների և ոլորտային ցանկալի ցուցանիշների ապահովման գործում կարևորելով համար և թիմային աշխատանքը, Էդվարդ Հովանիսյանը վստահ է, որ մարզային տնտեսության զարգացման տեսլականը կյանքի է կոչվելու միահամուր ուժերով, մեկտեղված ջանքերով ու հնարավորություններով։ Ըստ նրա, սա է դառնալու հաջողության հասնելու գրավականը, հայրենի մարզը շենացնելու միակ ճանապարհը, որով ուղղորդվելու են 2022 թվականին և հաջորդ տարիներին։ Վահրադյան, Արմլուր։